Դեմը եւս դիրքորոշում է, հստակ։ Այս պարագային մեր համոզմամբ ճիշտ դիրքորոշում է։ Հայաստանի Հանրապետության շահերից բխող դիրքորոշում է։ Գիտեք, Հանրապետական կուսակցությունը խնդիր չունի Եվրոպային դուր գալ։ Մենք էլ կարանք Եվրոպային դուր գալու համար ասենք, հա, բան, կամ ձեռնպահ քվեարկենք, ասենք իշխանություններն են պատասխանատու, ինչ ուզում են թող անեն։ Չէ, սա Հայաստանի Հանրապետության համար առանցքային նշանակություն ունեցող, ոնց որ ասենք, արխի կարևոր խնդիրներից մեկն է, որտեղից հետևություններ են անում։ Եվրոպայում դրանից ոչ մի, այսպես ասած, դրական էֆեկտ չունեցավ Հայաստանի Հանրապետությունը։ Ռուսաստանում առնվազն առաջացրեցին հարցեր, իսկ մեր տարածաշրջանում եւս մեկ անգամ Հայաստանի Հանրապետությունը հայտնվեց անլուրջ վիճակի մեջ։ Տեսեք, Վրաստանը հստակ դնում է դեպի Եվրոպա գնացող Վրաստանը հստակ դնում, ասում է, Եվրոպայի ճանապարհը իմ անվտանգության հետ մի բախեք, մի բերեք եւ բախում առաջացրեք, այո, իմ անվտանգությունն ու իմ, այսպես ասած, եվրոպական պատկերացումները։ Սա քարտեզը, սա իմ դիրքը։ Եթե խոսքը վերաբերում է իմ անվտանգությանը, ուրեմն ոչ Եվրոպան թող ինձանից նեղանա, ոչ էլ մյուսները։